Ողջունում եմ ձեզ։ Մեզ լսողներ եւ դիտողներ միացել եք Լերատվական ռադիոյին 106 եւ 5 հաճախականությամբ, մեզ Երևանում եք լսում 101 եւ 5 հաճախականությամբ Ստեփանագերտում, ինչպես նաեւ մեր մուլտիմեդիա հարթակներում եք մեզ դիտում՝ Leratvakan.am կայքում եւ YouTube-յան մեր ալիքում։ Թարմ ուղեգովն է կրկին մեր եթերում եւ մեր տակավարում է բժիշկ Մանասյանը, ողջույն, պարոն Մանասյան։ Բարձր։ Ծաներ է, չէ՞, Մոսկվայի հանդիպումից հետո։ Շատ։ Ինչա առավել շատ ձեր ուշադրության վրա ազդեց եւ ինչի վրա դուք կենտրոնացաք այս հանդիպումից հետո։ Եթե կարճ եւ այսպես խորության բովանդակալից ասեմ, ապա ճանապարների ապա շրջափակման հարցը, որ այդպես է կոչվում, առաջա անցել ամբողջ բանակցային գործընթացից։ Ճանապարների ապա շրջափակումը, որ ինքնին հարաբերություններ է ենթադրում, առաջա անցել հարաբերությունների կարգավորման հարցից, չգիտեմ, խաղաղության պայմանագրի հարաբերությունները կarczավորման ստորագրության պայմանագրիք ամեն ինչի չառաջա անցել այսինքն մենք ճունենք հարաբերություն մենք գտնվում ենք դեր պատերազմական վիճակում դերևս փոխադարձ մեгаդրանքներ դերևս լիքը չճշտված հարցեր դերևս օկուպացված օկուպացված տարածքներ տեղային մարտեր որոնք տեղային են այնքանով Որքանով որ մեծ ճնշման տակա պահվում այդ ագրեսիան, այդ ակտիվությունը Ադրբեջանի կողմից ու հանկարծ էս ամեն ինչից առաջ անցած ճանապարհների ապաշրջակպակման հարց։ Կարծես էս ամեն ինչ եկի կանգնելա ճանապարհները խիստ ծանրաբեռնված են ու հանկարծ հանկարծ ճանապարհների ապաշրջակպակման հարց, որը կարծես թե տնտեսական հարց է ու պետքա հաջորդ է հարաբերությունների կարգավորման կամ հաշտության պայմանագրի ուրեմն կնքմանը իսկ գੁੱցի աշխարում ինչ որ բան է փոխվել հերթականության մասով այսինքն տնտեսականի վրա են շեշտը դնում հետո սկսում են միューズ հարցերը գարկավորել այդ տարբերակը հավանական համարում եք դուք իսկ մի գույցը ես ամեն ինչը թատրոնն է որը մի նպատակ ունի ուշադրություն շեղել բուն քնտրից որն է բունը ինչպես ճղել սյունիկը ինչպես խլել սյունիկը ինչպես մեջ մեջ անել սյունիկը եւ դրան հասնել այդ այտ ամեն ինչին այնպես որ հայ ազգը հորթի համար բա հանգստությամբ, միամտությամբ, անհաղորդ ուղակի նայտա դիտորթի դերում նայտա ոնց է լինում իսկ միգուցե ամբողջը հենց այդ նպատակն ունի ու դրա համար ու ոնց շուրջես տalis գալի կանգնում ես այդ կետին որ stdc Կամ մի խնդիր, անունը դրել են ճան, ճանապարհների ապա շրջափակում ու այդ խնդիրը լուծում են ու գոնե թե Շարլ Միշելի հայտարարությունը որ արդեն արդեն Երկաթուղին պիտի βαծվի թե Պուտինի խոսքը որ տեխնիկական տարաձայնություն ընդ այստեղության տարաձայնություն չկա այնքեր, այս երկրները դեռ իրար հետ կոնֆլիկտի մեջ են։ Այս երկրները տարական դիվանագիտական կապ չունեն, հա? եes երկրները տարական, ի՞նչ ասեմ, այս երկրներ իրար WhatsApp կապչուն են իրար մեջ։ Դուք արդեն Երկաթուղի ու ճանապարհ է կապաշրջապակում, որ ի՞նչ անեք։ Աշոտյանը հաշվարկներ է ներկայացրել այս վերջերս, որ Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղին իր ծանրա իր համալավորությունների 8%-ով է ծանրաբեռնված, այսինքն իր համալավորությունների 92%-ը ռեալիզացված չեն։ <a>Այսքան եթե Ադրբեջանից Թուրքիա Ինչ որ բան կա տեղափոխելու 92%-ով ծեր բեռնված այդ ռեսուրսը։ Հիմա էս ինչ միտենց ապալ թափալ ինչ կա տեղափոխելու, որը այսպես եկել ծանրաացել են ճանապարհների ապաշրջափակման վրա։ Իսկ գուցե ժամանակ են շահում։ Ինչ որ բան ոչ տապում են ճիշտ հակառակը, եթե ժամանակ շահեին, էս հարցը կթողեին բուն հարաբերությունների կառկավորման կառկավորումից հետո կառկավորումը տեղի կունենալ, բնականաբար գնալ գալնել, երթ ու գալնել, դրանից հետո էլ լինում։ Ինչ կարա երթ ու գալը գա, կա, լինի, այսինքն մենք արդեն հարևանի հետ պատերազմա, դերևս կրակում են իրար վրա, ու մեկ էլ ինչ որ առանձին արդեն գնում գալիս են, բան ծնում են շորավորում։ Տավուշակած կոնցեպտնա ռուսական կողմի։ Ռուսաստանը փայատեր է բայց միգուցե ռուսաստանից առաջ միգուցե չի հա կարջ եթե կապենք եկեք 100 անգամ ասելն, բայց այս պատմական ակնարկը կարջ անցնենք։ Ուրեմն առաջինը, ու առաջինը չի, դա դերևս սախըրվի կողմից առաջարկը աԵղել, դերևս սովետական միության ժանակ, բայց եկեք ավելի շոշափելի առաջարկները Թուրգութ օզալի կողմից հատուկ նշանակությամբ բանագնացը լրագրողը իբրև թե Մութալիբովից հարցազրույց վերցնելուան մեկնում ադրբեջան։ Ինը սովետի միության, փլուզումից անմիջապես հետո, ՍՆԳ-ի ձևավորումից հետո եւ Ադրբեջանոմ Մութալիբովին առաջարկումը Ղարաբաղը փոխանակել Մեգրիի հետ։ Ղարաբաղը փոխանակել Զանգեզուրի հետ։ Ասումա այդ կոնֆլիկտը այդպես փակեք։ Մութալիբովը պատասխանում է, ասումա ինչի ինչի՞սա պետք է փոխանակումը, եթե համ Ղարաբաղն այիմը, համ Զանգեզուրն այիմը։ Ես Մութալիբովի պատասխաննալինում։ Ես սա հ հարաբերակվելա թուրքական բան մամուլում։ ըհը Ուհեն շերինակի կողմից ով էt բանա գնաց ա եղելա։ Ասումա ինչիս է պետ, ես կարամ համ Ղարաբաղի իմը պահեմ, համ կարողեմ Զանգեզուր վերցնեմ։ Ուշադիր։ Այս նախադասությունը հիշեք, որովհետև այս մեր օրերին վերաբերվում է հետեւյալը։ Դու համ կհրաժարվես Ղարաբաղից Ընգերջան։ Համել դու կտաս Սյունիկը։ Իսկ ինչի մասին էր վերջին թվերի մասին հայտարարությունները Փաշինյանի 86000 դետերցիանտա դրա մասին, դա... որ ես Ղարաբաղյան պահանջ չունեմ, Ղարաբաղը թող առանձին ինքնի պահանջները ձևակերպի, ես Ղարաբաղյան պահանջ չունեմ, բայց բա եթե ընկեր ջան դու Ղարաբաղյան պահանջ չունես, դու այդ ի՞նչ ես Ռաքիրովկա անում, այլ ճանապարների ապակ շրջափակման անվտանգ հայկական ամպտուղ, ամուլ, խաչմերուկ իբրտե տենց բանով որտե ինչքան գնում ենք ասում են Աշոտյանը հաշվարկները ներկայացրելա 92% Բաքու, Թբիլիսի, Կարս, Երկաթուղու ի ցանրաբեռնված 92% պարապ է դու այդ ի՞նչ հայկական խաչմերուկ կամ Ռուսաստանը Ադրբեջանի հետ Իրանով չի տանելու բերի բեռները հանգած որոշելուա գա Պարսկաստանով, Հայաստանով, Վրաստանով նոր տանի Ռուսաստան բեռները Նրանք առանձին ադրբեջանով ճանապարհներ են կառուցում, որին ադրբեջանն ասում է տրանսպորտային միջանցք, իսկ Սյունիկով իրենց պահանջած Սյունիկով ասում է Զանգեզուրի միջանցք, չի ասում Զանգեզուրի տրանսպորտային միջանցք։ Ասում է Զանգեզուրի միջանցք։ Лав, էսի հենը միքո, բայց ըստ էության Թուրգութ օզալի ժամանակից 92 թվականից միջանցքի հարց եղելա։ Հետո Աറെգմուտքը գոբլի պլանով ներկայացրել է, հետո գոբլի պլանը ըստ երևույթին հավանաբար հիմնվելով Վանոսիրադյանի հուշերի վրա։ Գոբլի պլանը վիժեցվել է Ռուսաստանի եւ Իրանի կոմից։ Հիմա ըստ երևույթին Ռուսաստանն ասում է, բայց ինչու ոչ, բայց ես պիտի լինեմ դրա հայատերը, իսկ ավելի ճիշտ տերը։ Իրատները ես կլինեմ, այո, թուրքերը թող օգտագործեն։ Թուրքերին էլ ի՞նչ է պետք։ Թուրքերը 100-ամյա պլան են իրականացնում դեպի Միջին 아սիա ճանապարհ բացելու համար։ Արնովածն Ադրբեջանը Թուրքիայի հետ կապելու համար։ 100 տարի առաջ, բանը, քարտեզի վրա որնա է կոչվում Աթաթուրքի մատը։ Այսինքն այն տեղամասը, որ Իրանը տվեց, ըհը, Իրանական հողերը փոխանակեց Թուրքիայի հետ, Թուրքիան տվեց տարածք, որով Թուրքիան կապվում է այսօր Նախիջևանի հետ ու արդեն 100 տարի։ Այսինքն Թուրքիան սահման վերցրած Նախիջևանի հետ այդ Աթաթուրքի մատը կոչվող այդ փուճուր տեղամասով հիմա որոշել են պահը վճռական է իր anthrac համար որոշել են ոչ թե արտատարածքային թղթերով դա կլինի Հայաստանինը բան բայց իրենքըտեղ կունենան ավելի շատ իրավունքներ քան Հայաստան Քան թե ընդհանրակ պարսիկները քան թե ընդհանրեն կունենան վրացիները իրենքըտեղ կգան արդեն իրավունքների հավելյալ այսպես ասած հավելել արտոնություններով, հավելյալ իրավունքներով կգան ու կասեն մի ոպե։ ու սա ստորագրվում է կապիտուլացիոն փաստաթղթի մեջ։ Մենք ինչքան էլ մեզ պատեպատ տանք ժողովուրդ, սա ինչ իմաստ ստորագրվել, ու մի հատ էլ ստորագրվելու կամ 10 հատ էլ ստորագրվի, դրանք կապիտուլացիոն հանձնման հանձնվելու փաստաթղթեր են։ Նոեմբերին ինքի շահնակություն։ Կարա բանակը կապիտուլացիայի ենթարկվի Հետո կարա չգիտեմ, պետությունը կապիտուլացիայի ենթարկվի, կարա մի խաղակ առանձին վերցված կապիտուլացիայի ենթարկվի։ Այդքան հանձնվել, հա, կապիտուլացիա ինչա՝ ཐարգմանեն, հանձնվել։ Կարա մի բատալիոն հանձնվի, մի գունդ հանձնվի, կարա ամբողջ բանակը հանձնվի։ Եվ կարա մի ջոկատ տենցել չհանձնվի մինչև վերջ, հա, բայց հիմա նەسեք։ Տեսեք, այստեղ ինչ ինչով է հանձնման պայմանագիր, կապիտուլացիան լինում է պայմանական եւ անպայման, ագրավորիշնի, բեզագրավորիշնի։ Հիմա Աговоարիվաց են անում, պայմանավորվում են, պայմանները։ Ինչ պայմաններով է Հայաստանը հանձնվում։ Էս ինստորագրվում է, սա պարզապես երկու պետությունների միջև տնտեսական համագործակցության թռֆսներ չեն կներեքս էսպես խոսելու համար։ Եվ ոչ էլ առավել եւս խաղացիական պայմանագիր։ Սա խաղացիական պայմանագիր չի, սա նույնիսկ հարաբերությունների կառխավորմանパス, սա իր էությամբ կապիտուլյացիա։ Ես հասկանում եմ, մենք պարտվել ենք։ Ես դա հասկանում եմ։ Բայց իմ ոপে Պայմանները դու պիտի մինչև վերջի վակյանը քննարկես, մինչև վերջի վակյանը։ Ու հիմա քո առաջ պայման են տնում։ Ասում են, քանի որ դու բարտվել ես, դու պիտի ճանապարտաս։ Այդ ճանապարտը կվերահսկեն, չգիտեմ ովքեր, կլինի չգիտեմ ո՞նց։ Օրինակ, այդ ճանապարտի մի պայման ասեն, որ հլը Նիկոլ Փաշինյանը ես շատ Ուրեմն բծախ ընտրունեն հետևում եմ Միջանցի վերաբերյալ բոլոր հայտարարություններին, ռեպլիկներին, հատկապես Նիկոլ Փաշինյանի, Պուտինի, Ալիևի կողմից արված։ Ուրեմն այո, շատ բան, որ եկեք Ալիևին, Պուտինին ակնարկեց Փաշինյանը, որ մեր սահմանապահ Փաշինյանի խոսքը մեջբերում։ Մեր սահմանապահ եւ ը մաքսային ծառայության ադրերը ուժերը պատրաստ են այդ ճանապարների ապա շրջափակման։ Այստեղից ակնարկանելով, որ սահմանապահ լինելույա հայաստանյան, mm -hmm. մաքսայինը լինելույենք մենք։ Սա է ակնարկը, ես լսեցի։ Շնորհակալություն, պարոն Վարդչապետ։ Բայց ինչ միչև Հիմա Նիկոլ Փաշնյանը չի ասի, միչև մա չի ասի, որ այնկեր, այդ դուք չեք որոշում, թե այդ ճանապարը Սյունիքի մարզով անցնելու է, թե չէ։ Այսինքն նույնիսկ երև դուք տեսակ, չէ՞ Ալիևը ասում է Զանգեզուրի միջանցք։ Այո։ Եվ այդ Զանգեզուրի Խոսույթը այդ լեզում կտրելու միակ վերշնական եւ էֆեկտիվ տարբերակը հետեւյալն է։ Ալիևին ասել այնքեր, Զանգեզուրով չի անցնելու ոչ մի ճանապարհ։ Ո՞մ ձերքին է լեզում կտրելու մկրատը, ռուսական կողմը։ Այդ լեզու, ոչ, դա պետք է անի ՀՀ վարչապետը։ Իրաք կյանքի գնով է լինի, պիտի անի ՀՀ վարչապետը, որտեղ դա ծառայությունն է։ Կանի։ Պիտի անի։ Այս ժողովուրդը պիտի դա պահանջի։ Ժողովուրդ ջան, ելի եմ ասում, սենց հանդուրժող, որպես նստել նայimek էս ամենը ոնց անում։ Էսքան բթացած որ նա, ես հասկանում եմ։ Կներեք, բայց իմ կարծիքով, իմ կասկածներով, սենց ասեմ, մարդիկ հաշվարկել են մի 3-4 տարի առաջ, ասել են քանի հատ ինչ ենք անում, ուրեմն են, 4 4000 զոհ են տալի, էսքան է սալում էս, հոս էս զազգը, էսքան կորուստից հետո կըկնեմ հորթի հանդորժակականությամբ կնայ իր գլխին եկող ցանկացած փոփոխություն։ Հիմա պիտի հակառակը լինի։ Ու հիմա ըստ էության այդ հաշվարկներն արդարացել են։ 4000 զոհը տվել են այսքան կորուստ, կորուստ, ապաթիա, ապաթիա, շոկ, ապաթիա, շոկ, շոկ։ Հիմա ժողովուրդը ցանկանում է, որտեղ այդ ախր հետի նույնիսկ մտածել անհնար է, որ գիտեք ինչ կա։ Ինչի՞ էս مەգրիով օրինակ ճանապարհ պատրաստվում տալ։ Կամ ասա որ ոչ մի, مەգրիով չի լինել ու ճանապարհը ընկել Վիջևանից գակ դուրս գաք երասքից չի լինել սյունիկով ճանապարհ եւ վերջ ի՞նչն է խանգարում բանանասյան որ ասեն ի՞նչն է խանգարում ուրեմն վերևից ճնշում կա ուրեմն այնտեղ ճնշում կա իսկ այդ ճնշմանը խոսքը արդյոք հակադարձ խոսքի ինչ որ բան հոխի... կա Այդ հակադարձ խոսքի գալի կանգնումա ժողովրդին ասումա ժողովուրդ ջան այսենց ճնշում են ինձ սենց ալինելու սրան համար պիտի քյալլա տանք սրան համար պիտի կռիֆտանք Գալի կանգնում ասում է, ոչ թե գալի ասում է, դա մեզ փող շահավետ է, դա հայական խաչմերուք, բան, էդի մենք էլ ենք շատ ուզում։ Մենք դա չենք ուզում, այ ընկեր։ Եթե անգամ ուղի քոսկով իրենք չեն կարողանում ասել գոնե տարբեր խողովակներով կարող են դա հասցնել ժողովրդին։ Ուղի քոսկով պիտի ասեն։ Սա սա արդեն, գիտեք, ինձ համաներդրական պարտատանությունն է դա։ Սա օրենքի պահանջա, համաներդրական պահանջա, տարածքային ամբողջականություն, երկրի ինքնավարություն։ Գլխովը դինի պիտի պատասխան տա Երթվելես, եկելես պետության առաշնորթի աթորնես զբաղեցնում։ Դու ինչ ուզոμά լինի, պիտի ժողովրդին ներկայացնես ու պայքարի կոչ անես։ Ոչ թե գասասես, դա մեզ էլա ձերտա, դա մեզ ձեր չի տալի, այնքան չենք ուզում մենք։ Երեք մի, ա, երեք չի առաջորդ, ազգային ժողով մի էսպիսի արտահայտություն ունի։ Ասումա, եսպես թե այնպես ուրشادիր։ Նիկոլ Փաշինյանն է ասում։ Ասումա ոչ մի այն եսպես թե այսպես հայաստանի հյուսիսի հարավին կապող Երկաթուղին, այսպես թե այնպես անցնում է Նախիջևանով Ադրբեջանի տարածքով։ Սովետական ժամանակներում այդպես էր։ Սովետական մեծ երկիր էր, որտեղ հարմար էր ոնց որ երկաթուղի երթանու։ Հիմա աշ շարունակում է այս միտքը, ասում է, բոլոր հնարավոր կոնֆիգուրացիաների դեպքում Հայաստանի հյուսիսային ուղղումը Մեգրիին կապող ասում է, երկաթուղին անցնելու է Նախիջևանով։ Այսինքն, այնքան անհույս է Այդ ումը Մեղրից, այսինքն Ալավերդին, Մեղրից, այնքան անհույսա, բաժանված, անհույս է բաժանված, որքան անհույս բաժանվածը Նախիջևանը Ադրբեջանից։ Հավասարության նշանը դեպքում, այն դեպքում, երբ որ այդումը Մեղրի հետ միանում է Գեղարքունիքի, Վայոցձորի, Սյունիքի մարզերով։ Այսսենց նրանք միացած են, եւ այդ բոլոր մարզերն էլ մեր սեփականն են, եւ մենք եթե չենք կարողանում մեծ մի տարում, մենք գոնե 10 տարում կարangkըտե երկաթգծից կառուցենք։ Մոտավոր հաշվարկել եմ արա, եթե կիլոմետր tunel փորելը։ 1 կիլոմետր tuneli 25 միլիոն դոլարը լի մաստը 15 միլիոն դոլարով է անում։ Մենք տարեկան 250 միլիոն դոլար հանգհանգիստ կարող ենք դնել 10 կիլոմետրանոց tunel սարքելու համար։ 10 տարում 10 հատ այդպես tunel կսարքենք։ Սա արդեն այդ ամբողջ ճանապարհի, հա Սևանից երկաթգծից մեղրին դա ամբողջ ճանապարհի մոտավորապես մեկ երրորդն է այդ ճանապարհի ամբողջը քթունել չի լինելու հա մեկ երրորդը արդեն 10 տարում դու մենակ դու տարեկան 250 միլիոն դոլար։ Բա չեմ ասում որ ոstead կարա Իրանը մասնակցությունն ունենա։ Ձեր կարան ուրիշ արևմտյան ուժեր, Հնդկաստանը կարա այդտեղ մասնակցություն ներդրում ունենա։ Այնքեր դու կառուցի Մեգրիից այրում երկաթից քո տարածքով աստված քեզ դա տվելա։ Դա գետի հուն չի որ ճես կարա փոխես։ Դա Օվկիանոսի աչքարագրական փռվածք չի որ ասեմ ոնց էս փողելու։ Քո տարածքով երկաթգից թունելներով եւ կամուրջներով կառուցի այրումից Մեղրի։ Եւ մի ասա այս ժողովրդին, թե գիտեք ինչ կա, տենց մենք մենակ Նախիջևանով կարանք Մեղրից հասնենք։ Առավել եւս Մեղրից որ երասք հասար Նախիջևանով, այլ ես հարցը Աշոտյանը բարձացրելա։ Բա Գորիսը, Կապանը, Սիսիանը։ Այսրանք ինչ մնալու են որպես ի՞նչ, որպես էսպես մի հատ մոլորակից դուրս տարածքներ, քո երկար գիծը պետք է անցնի կապանով կամ մոտակայքով, Գորիսով, Սիսիանով, Գանդե միգուցը Ջերմու կամ Եղեկնաձոր, այնտեղից ենք տանենք Սելիմի միջանցկով, Լեռնանցկով Սելիմի, դուրս գաբան, Սևանի ահազանգ, միգուցը ցենց, կամ միգուցը ուրիշ ձև տանես, բայց այնքեր աշխարհում մարդիկ նայում էս ինչ կարկի շինարուցի դանում 10 տարում արա, այսօր մի արա, բայց այսօր մի վերկած ժողովրդին ասա, թե գիտեք ինչ կա, Ալավերդին Մեգրիի հետ կապելու համար մենք պիտի ասենք Նախիջևանով։ Այդ էտի Ալիևը կարա վերկենա ասի, որ ժողովուրդ ջան, Հորադիզը ու խոսումա Հորադիզը։ Տեսա արդեն, ո՞ր հա։ Հորադիզը Օրդուբադի հետ կապելու մասին ա խոսում։ Բան Մանասյան հարցը էստեղ է նմանատիպ խոսակցությունները որ Ալիևի եւ Փաշինյանի եւ Փաշինյանի կնոջ խոսքերը համընկնում են միմյանց։ Դա խնդիրը էստեղ։ Հավասարության նշանը դրած։ Ժողովուրդ ջան, եթե Էլիամաս Նիկոլ Փաշինյանս այսպես շարունակեց, ես ես չեմ պատկերացնում։ Ես չեմ հասկանում։ Ալիևը կարա տենց բան խոսա, որտեւ իրոք Հորադիզի եւ Օրդուբադի միջև կամ պիտի ինքանցնի Հայաստանի տարածքով կամ Պարսկաստանի տարածքով։ Այլ ճանապարհ չկա անհնարա միակ հնարը գravel հայաստանը կամ պարսկաստանից մի կտոր հիմա այս նույն տրամաբանությունը հավասարության նշան դնելով խոսումა մեր վարչապետը ալավերդու եւ մեգրիի միջեվ ժողովրդեզի նոնսենս է ես ես չեմ հասկանում Ոջմի կոմունիկացիաների ապա շրջափակում։ Հասկացա Ղարաբաղյան հարցը, կարճ կապ եք ընենք չի։ Ղարաբաղյան հարցը Հայաստանը հրաժարվում է, ցողնում է որ Ղարաբաղը ինքնուրույն սեփական քայլեր դանի Ռուսաստանի աջակցությամբ։ Պուտին երեկ ճշտոնապես ասաց Նիկոլ Փաշինյանին։ Ասած չիմանա՞ստե այդ Միջանցքի հարցը, Լաչինի միջանցքի հարցը։ Դու banes մտածում որ մենք տենց չենք մտածում։ Մենք ելենք տենց մտածում ու ոչիման չի փոխվի մեր մտածումը։ Դուք դիտավորություն ունեք որ Փաշինյանը ընդհանրապես որևէ միջամտություն չունի այս հարցերին։ Այսինքն, Փաշինյանի հետ բացարձակ այլ բան է քննարկվում, Փաշինյանից հետո բացարձակ այլ բան է քննարկվում, որովհետև տպավորություն կա, թե շատ հարցերի, ինչպես ինքը երեկ ասաց, ես առաջին անգամ եմ լսում նմանը։ Չէ, ինքը լավ բան ասաց, ինքը դեր այն հուշեց, որ այն հուշեց, որ ես հասկանում եմ, թե ինչ է ինքը ասում իրականում, բայց ի՞նչ է հեգնում էր, հեգնում էր Ադրբեջանի լսեցնել էր տալի Ռուսաստանին որտես հա դու մենք գիտենք որ ռուսաստանը աջակցում է այդ միջանցքը փոկելու հարցում մենք դա գիտենք աջակցում է ադրբեջանին որ դա լինի ռուսական պուտինյան միջանցք որով կգնան կան թուրքերը ու իբշե ուզում է վերահսկի տարածաշրջանային կոմունիկացիան ռուսաստանը դա ուզում է անի բայց այստեղ բացահայտ դա երբեք չի ասի ռուսաստանը դա երբեք չի այդպես հստակ ներկայացնում ակնարկների ձևով պավածկո բան երևում է Երեք էտամեն ինչ որ ես առաջի անգամ եմ լսում որ Ռուսաստանն ուզում է ասում Ռուսաստանն ուզում է ամբողջ տարածաշրջանը ավելին ինքը Ռուսաստանին ասում Լավ է բարերի հետեւից չեմ ուզում ունեն գյորդ միսը հա հարցի հիմ հիմքը հի, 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 ամենա կորիզը լավ էիպես ասեմ հարցի նաե որ եթե մի բանկա դեր փոխելու դասյունիկի անձր մխելությունը պահելնա Ոչինչ չիք փոխել, ժողովուրդ, ինչ եղել է արդեն անցյալում։ Ինչ եղել է 20 թվականից առաջ, ինչ եղել է միջևեր, ոչինչ չիք հել կարող փոխել։ Ոչ մի թղթի վրա աշխարհը չի ճանաչում ձեր փոխելու իրավունքը չի ճանաչում։ Եթե այդ իրավունքը իրավաբան օրենել միջազգային իրավունքի տեսանկյունից, կա խաղակական կամ քաղաքական որոշում եւ քաղաքական աջակցություն աշխարի կողմից չկա։ Դե ուժը պիտի իրավունք տելադրի, իրավունքին տելադրի։ Համաձայն են համաձայն են նույնիսկ բնածին իրավունքները մերելա դինեն եթե ուժի կողմից ռեալիզացիայի պոտենցիալ չունեն։ Հիմա նայեք Այս ուժի մասին ասեն ուրիշ բան պետք է խոսանք, թե ինչի մենք բանակ ունենք, թե ինչ դիտավորություն կա դրա մեջ, որ մենք բանակ ունենենք, թե քանի հոգուա զերտալիթ են արսոթե դրսում, որ մենք բանակ ունենանք, բայց եսի հենց մի կողմ։ Խնդիրը հետեւյալն է, եթե հայ ժողովուրդը, հայ ազգը, ՀՀ պետության քաղաքացիները, սենց խոսամ, որովհետև ես արդեն մի քիչ բան եմ ելնում, էլի տենց որ համահայկական ճառերի ձևով ահնչում բա Հա հ քաղաքացիությունը, հա? Եթե այս նախ արդուն լինի այս հարցով, պահանջատեր լինի։ Ոչ մի հայկական խաչմերուկ մեզ պետք չի։ Մեզ պետք է որպեսի թուրքերի 100-ամյա պլանը, թեկուզ մի զմ մմ անգամ կյանքի չկոչվի։ Կյանքի չկոչվի։ Մեր souverenությունը այն տարածքի վրա, որը միջազգայինորեն ճանաչված է որպես Հայաստանի հարավպետություն մեր սուբվենցն դրա վրա լինի բայց դրա համար կրկնում եմ մեկ եւ ընդ միշտ որևիցե ճանապար երկարդ գից թե ավտոմայդուղի մեղրիով որևիցե ճանապար սյունիկի մարզով չպիտի լինի չպիտի լինի եւ վերջ եթե ճանապար ելի ասեմ թող իջևանից գան երասխով դուս գան իսկ հայաստանը թող իր բեռները շարունակի ավտոմեքենաներով ^{*} բերել նորմալ ճանապար սարքի ավտոմեքենա բերել միջև 10 տարում կը կարուցի ըն թունելներով երկաթգիծը, որը Մեղրին կկապի Ալավերդու հետ։ 10 տարի շին 180 չանելու համար 100 ամյակով երկրի ծուվերենությունը չեն զիջում։ Այսի ո՞նց կարելի է բացատրել։ Դե սրանից ուղիղ էլ ո՞նց։ Սա T1 հարցնա։ Մի բան էլ այսպեսի բան կա, մտավախություն կա, բայց Հանքարց ռուսները չվերահսկեն։ Ես ճանապարհը հանկարծ ռուսները չվերահսկել, բայց այնտեղ շատ տոլերանտ եմ վերաբերվում, երբ որ ասումա որ միջազգային մաքսային կազմակերպությունը աջակցությունն է ցույց տալու ու օգտվելու, այսինքն՝ պարզեցված եղանակով են ադրբեջանցիներն գնալու գալ։ Մաքսային պարզեցված եղանակով, Թեկուս պարիտետային, մենք չենք ուզում մաքսեցված པարզային անցումներ ադրբեջանի տարածքում։ Մեզ դա պետք չի։ Չենք ուզում այլ մարդ։ Լինելու է այնպես Ադրբեջանս ու համար, ինչպես Պարսիքի համար, Վրացու համար, Մյուսի-Մյուսի, Արաբի համար, Ռուսների համար, ոնց բոլորի համար, ընդենցել դինելու ադրբեջանի համար։ Ոչ ի արտոնություն, այսինքն ընդենց դիրախարուած sense բանկա։ Այ ռուսը հանգար չլինի, բայց որ միջանկային մի բանկը լինի ու դե արևմուտքը կլինի ոչինչ։ Դարբերից չկա իրականում։ Քան դիտունեք։ Այդ հակառուսական տրամադրությունների ակտիվացման հետևանք էլ է նաև դա։ Այսինքն Ռուսաստանին, եթե Ռուսաստանը չլինի, մենք բացարձակապես լավ իրավիճակում ենք եւ մեր բոլոր հարցերը լուծվան անգամ եթե Հայաստանը այլևս Հայաստան չի իր տարածքային դա, ամբողջականությամբ։ Ռուսաստանը անխուսափելի գործոնն ա ոնց որ ծմերն է տարածաշրջանում։ Հա դա կա դա, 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 դա լինելուա։ Հերանալուա, պարոն Մանասյան, մի հարց։ Կլինի ծրտաշունչ ծմեր կլինի տակ ձմեր, կլինի շատ ձունով ծնարած, թե կլինի տեղումների շատ քիչ աստիճանով ռուսաստանը լինելու է։ Մեր տարածաշրջանում որպես ասեմ բնության երևույթ, գոնե arachica տասնամյակներում լինելու է։ Հետո ինչ։ Հա, ձմրան հետ ո՞նց ենք աշխատում։ Աշխատում ենք, չե։ Պետք չի ճաշտել ձյունը, պետք չի ճաշտել ձմերը, բայց պետք էլ չի, բանա։ Փոթորիկի դեմ բանը, տենց։ Իրականում մենք արդեն իմունիտետ պիտի ունենայինք։ Ռուսաստանի նկատմամբ ցանկացած մեկը կարող ունենա իր ճաշակը մոտեցումը, բայց ժողովուրդ ջան, չի կարելի adekvatությունը կորցնել այն աստիճան, որ եթե մի բան ռուսաստանի համար ձերս ձեր քարտիկով անընդունելի է, իմ համար էլ անընդունելի։ Մեր souverenությունը մերն է, ռուսը չլինի, ով ուզում է լինի։ Հա, բայց եթե ռուսը չի այ արևմուտքնա ոչինչ, չի تنس չի լինում։ Այդ միջանցքը, այդ ճանապարհը չպիտի լինի եւ վերջ։ Արևմտյան կլնի, հարավային կլնի, հյուսիսային կլնի, Չինական կլնի, ռուսական կլնի, միևնույնն է։ Դա ChatGPT լինի, դա միայն պիտի լինի մեր soviet-յան ներքո։ Այսինքն այդ երկրորդ տարբերակն է, մի քիչ ուղեղները՝ լարեկ էլի, մի քիչ լարվեք էս հարցից։ Մի քիչ գերզգայուն դառեք էս հարցից։ Սա միակ տեղնա, որտեղ մենք չենք կորցրել։ Սա միակ տեղնա, որ մենք կարանք դեռ բան փոխենք ոչինչ չեք փոխելու։ Այդի պայքարի իմիտացիա է որը ելում են։ Այդ իրանց դեմքը փրկելու համար, իրանց ընդ્રા զանգվածին, իրանց կողքը պահելու համար ստից բաներ են, քայլեր են։ Ոչ ոք այսօր իրական պայքար չի անում։ Իրական պայքարի ոչ ոք դուրս չի եկել։ Ոչ ոք դուրս չի եկել պայքարի այն մտքով, որ հաղթելու եմ։ Ոնից է պատերազմը այդ մտքով չենք կվարել։ Գոնե վերևի մակարդակով, որտեղ հենց ամենա վերևից առաջին իսկ օրը մեզ ասեն, ինչը լինի, մենք պարտված չենք համարելու։ Ինչը լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Այսինքն, ելի եղել է իմիտացիա։ Դա իմիտացիա է, որ շորտ ու զև իմիտացիա է ըըբել։ Մենք չենք տվել հերոսներ, մեք տվել ենք նահատակներ, ո՞նց բացատրեմ։ Հասկանում եք, ժողովուրդ, տարբերությունը նահատակի ու հերոսի։ Ես էսի կարող է գիտեք որ պոպուլյար չի, մարդիկそれց վատ կզան, բայց ձեր ցավը տանեմ, խապել են, խապել են, քցել են։ Ուհիմա մի ակտեղա որ դեռ կարանք մի բան փողենք, դա չզիջենք այս անցումը, այս ճանապարհների ապա շրջափակման անվանտակ Սյունիկը չդարձնենք Պրախադնոյդվոր։ Սյունիկը չդարձնենք ռուսական եւ թուրք-ադրբեջանական շահերի ռեալիզացիայի բան sense վերջնակետ որովհետեւ դիտեք չէդ նահանջի դեպքում այդ հարցնա չէ գալ նոր ասեցիք ռուսաստանը գնումա թե չէ չգիտեմ գնումա թե չէ բայց դուրսաստանը լինելույա այսքան թեկուս լինելույա ուղտի ինչքան է սատկած լի քաշին մի իշաբեր լինելույա հիմա նա է կամ գոնե հետք բայց եթե ռուսաստանը գնումա եթե նահանջումա ի՞նչ անելու ի՞նչ են անում ընդհանրապես այս քարքի այս մասշտաբի խաղացողները նահանջելից վառում են ամբողջ հողը իրancs հետևից ոչինչ չեն թողում նոր գալած հողին ոչինչ պետք չի մնա այսինքն ինչա անելու ինչա վառելու ստեղ ասելու է, եթե գնում եմ տանում եմ սյունիկը եթե գնում եմ տանում եմ կոմունիկացիաները կոմունիկացիաները տանելու եմ հետս իմնա լինելու դուք ստեղ գաք դուք ձեր տարածքում ինձ դիք հարցնեք էս ճանապարով գնա գաք թե ոչ ես եմ տերը լինելու այդ ճանապարհներ եթե գնումա վառելու է ժողովուրդ ու վառելու է տենց տանելու է կոմունիկացիաները։ Հիմա մենք կարում ենք գոնե սա գիտակցելով, ասենք լավ, եթե գնում ասա ալինելու, եթե չգնում, սրանոմալ մի բան ալինելու էլ ինքնատեր կաննելու այդ ամեն ինչին։ Կարանք մենք այդքան souverainություն դրսերանք ու մեր իշխանությունն էլ իր կյանքի գնով թեկուզ այդքան կամ դրսևորի։ Այդքան կամ վերկացեք ծերից ծեր, սաղ, բաց, շիտակ ասեք, կոչ արեք ժողովրդին տոկունության դիմադրականության Որ չգաք ստեր ասեք, որ կոմունիկացիան իր ապա շրջափակումը, հարաբերությունների կառխավորումից 10 կիլոմետր առաջ վազող, այսօր ճիusti ստորագրում են, որ պիտի ճանապարները բացվի։ Պուտինի մոտ գնացել էի ստորագրել, որ ճանապարները պիտի բացվի, վերջ։ Հələ կրակում են սահմանից, րանք ճանապարեն արդեն բացում։ Ժողով չեք է, զգում որ դες կծում են։ Տանում են, ստանում են ձեզնից, ստանում են, հասկանում եք, այն ո՞ց է alınում 1000 ներերեցություն ղումարբաս Ընտանիքի անդամը མ་արից ծրուն տանում է։ Խալխու հետ եկեք, քո տնից տանում են, քո գույքը հեղած, ճեղածը, դու՞ ինչ ես հասկանում։ ասած դեպի ընտանիքի անդամն է, ի՞նչ պետք է անի։ Կրվելա, տանում են։ Շնորհակալ եմ, բան Մանասյան։ Եսլ եմ շնորհակալ։ Ցտեսություն։ Թարմ ուղեգովներ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, բժիշկ Հայկ Մանասյանի հետ եմ զրուց, կհանդիպենք հաջորդություն։